Ես կարող եմ վստահորեն ասել, որ հաջորդող բոլոր հայտարարությունները, ու հենց ադրբեջանական կողմի հայտարարությունները եւս մեկ անգամ փաստում են, որ Փաշինյանն ու Ալիևը խոսել էին այն օրակարգի շուրջ, որի մասին վարչապետը նշել էր Ստեփանակերտում, որովհետեւ կարծես Իլհամ Ալիևը, ոնց առաջին նախադասությունը, որ ասում էր իր մեկնաբանության մեջ, մեզ հաջողվեց պահպանել բանակցային ֆորմատը, ըստեյության հաստատ եւ ինչպես եւ վարչապետը նշած եղել է խոսակցություն Ղարաբաղի վերադարձի մասին եւ այս պահի դրությամբ կարող եմ նշել որ Ադրբեջանը փոքրինչ պաշտպանողական իրավիճակում է հայտնվել բանակցային գործընթացում որովհետեւ ամեն կերպ փորձում է կանխել Փաշինյանի նշած Ղարաբաղի վերադարձ բանակցային սեղան համարելով դա բավականին խնդրահարույց իր համար եւ բոլոր հայտարարությունները ամբողջությամբ այդ տոնայնության մեջ են մինչդեռ նաև հայտնի է, որ այո, Ադրբեջանն դիմանում է այդ հանգամանքին, սակայն կատարվում է նաև մանրամասն աշխատանք արտաքին քաղաքական տարբեր հարթակներում միջնորդների հետ, եւ այն փաստակները, որոնք մենք բերում ենք, իրականում բավականին ծանրակշիռ եւ հասկանալի, ես կարծում եմ։ Ինչ վերաբերում է Ադրբեջանից վերջին օրերին հնչող ռազմատենչ հայտարարություններին, ապա ինչպես նշեցի, դրանք նույն տրամաբանության մեջ են եւ հատկանշական է որ Մեհրիբան Ալիևայի հայտարարությունը եղավ Տիկին Աննա Հակոբյանի հերթական անգամ կանայք հանուն խաղաղության կոչից հետո եւ ես կարող եմ վստահորեն ասել որ այդ հայտարարությունը փաստում է մեր երկու երկրների հենց ղեկավարների դավանած արժեհամակարգային հսկայական անջրպետի մասին որովհետեւ եթե մարդկային սովորաբար կանայք ավելի նշանավորում են խաղաղությունը եւ որպես մայր եւ որպես քույր փոքրինչ այլ դիրքորոշում են ունենում ռազմի հարցերում եւ ես կարծում եմ որ Մեհրիբան Ալիևը այդ ռազմատենչ հայտարարությունը գալիս է փաստելու որ Ադրբեջանում դա եւս աշխատող չէ եւ ցավալի ցավով եմ նշում որ չունեն ընդհանրապես խաղաղության բառապաշար չեն կարողանում որևէ կերպով որևէ ձև արձագանքել խաղաղության կոչերին եւ փորձում են ամեն ձև պաշտպանվել հնարավոր խաղաղության մասին խոսակցություններից ռազմատենչ հայտարարություններով հայտնի է որ շտով տեղի կունենա արտգործնախարարների հանդիպումը ադրբեջանական մամուլում տեղեկություն տարածվեց մոսկվայում հնարավոր հանդիպման մասին առաջիկայում ժամկետների մասին դեռևս չի նշվել բայց կարծում եմ շտով դա էլ հայտնի կդառնա չեմ կարծում որ հանդիպումը կուշանա ըստ էության ինչի մասին է գնում այսօր խոսակցությունը բանակցային գործընթացում բացի նրանից որ հայկական կողմը շարունակում է պնդել Ղարաբաղի վերադարձի շուրջ փոխվստահության մեխանիզմների խորացման մասին է խոսքը որի մասին վարչապետը անդրադարձավ նաև Վիեննայում հայկական համայնքի հետ հանդիպման ժամանակ կարևոր է որպեսզի մարդասիրական քայլերը սկսենք իրագործվել իրականացվել ինչպիսին օրինակ կարող է լինել այս կամ այն կողմում տարբեր մեղադրանքներով գերիների ընտանիքների այցելություն եթե այդպիսիք կազմակերպեն օրինակ ընտանիքները այցելեն եւ տեսնեն թե ինչպես է իրենց հարազատը նման հնարավորություններ են քննարկվում հա ուղղակի ամփոփեմ հիմնականում սա է ըստ էության այսօր բանակցային գործընթացում եւ բնականաբար փոխվստահության մթնոլորտին ուղված բոլոր առաջարկները ադրբեջանը շատ ծանր է ընկալում որովհետեւ հասկանում է որ դա ուղված է մթնոլորտի առողջացման եւ ռազմատենչ ռետորաբանության նվազեցման։ Այսքան իմ կողմից արդեն հարցեր ենք։ Հերթով մնացեք առավոտ Ատկին Հարաբերյան խնդրեի նախ Դավիթ Տոնյանի հայտարարություն մեկնաբանեիք ձեր դիտակմամբ ինչ ուղացներ է բառնակով եւ հնարցակ Հայտարարությունը ամբողջությամբ տեղավորվում է այն տրամաբանության մեջ, որը պետք է հնչեցնի պաշտպանության նախարարությունը։ Նայեք, ինչ է տարիներ շարունակ Ադրբեջանը փորձում անել, փորձում է բանակցել մեզ հետ ատրճանակը պահելով մեր ճակատին։ Ընդհանրապես մեր ներկայիս քաղաքականությունն ուղված է հստակ հասկանալու Ադրբեջանի, որ մենք սպառնալիքի ներքո քեզ հետ չենք բանակցելու։ Եթե բանակցում ենք խաղաղության մասին, ապա բանակցում ենք հարգելով հրադադարի ռեժիմը, ապա բանակցում ենք փոխստահության մեխանիզմը այդ մթնոլորտի կառուցման շուրջ։ Երտոնանի հայտարարությունը շատ հստակ էր, որ եթե Ադրբեջանը գնա ռազմական ագրեսիա, իսկ Ադրբեջանը տարիներով մեզ սպառնում է, ապա թող որևէ համոզմունք չունենա, որ այդ ագրեսիան կարող է իր ակնկալածի հակառակ արդյունք ունենալ, ինչպիսին է ռազմական գործողությունների տեղափոխումը հակառակորդի դաշտ եւ ինչպես Պանտոնոյաններ նշել նոր պատերը, նոր տարածքներ։ Այսինքն դա այդ հայտարարությունը միտված է նաև Ադրբեջանին հասկացնելու, որ մեր ներկայիս քայլերն ուղված են նրան, որպեսզի հնարավորինս նվազեցվի ու չեզոքացվի ռազմական ճանապարհով Ադրբեջանի որևէ հաջողության հասնելու ցանկությունը,
սա է ընդհանրապես եւ բնականաբար այդ հայտարարությունը շատ ծանր տարան Ադրբեջանում եւ նաեւ մի բան ասեմ Պանտոնյանի հայտարարությունն ուղղված է ցույց տալու որ այդ պաշտպանողական շարունակ վիճակից մենք կարող ենք նաեւ մեր շահերի պաշտպանության համար այլ քայլեր ձեռնարկել որովհետեւ մենք այստեղ էքզիստենցիալ անվտանգության խնդիր ենք լուծում մեր լինել չլինելու հարցն ենք լուծում սա մեզ համար զուտ տարածքային վեճ չէ Ես վստահ եմ, որ տարբեր մակարդակներում դրանք քննարկվում են, այո, հարցային է, թե ինչպես, ինչ պայմաններում, ձեզ հայտնի է, որ Ադրբեջանը առաջարկում էր բոլորը դիմաց տարբերակը, որը մեզ համար ընդունելի չէր, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Լեռնային Ղարաբաղում, Արցախում ձերբակալված, այսինքն իրենց պատիժը կրող երկու անձիկ, երկու ադրբեջանի երկու քաղաքացիներ իրական մարդասպանության մեջ են մեղադրվում, միշտ Կարեն Ղազարյանի դեպքում նման բան չկա, բայց կարող եմ նշել նաև, որ Կարեն Ղազարյանի այն վճիռը, որը կայացվել է նրա հետ կապված, ամբողջությամբ հայելային արտացոլումն այն վճռի, որը կառացվել է երկու ադրբեջանցիների հանդեպ Արցախում։ Ամբողջությամբ նույն մեղադրանքները, նույն ձևով, նույն տարիների նշմամբ, ու դա ցույց է տալիս, որ իրենք ցանկանում են այդ երկու ոնց որ դեպքերը հավասարության նշան դնել, միշտ դա մեզ համար անընդունելի, բնականաբար տարբեր խոսակցություններ գնում են ու վերջերս հայտնի է, որ ադրբեջանցի էր այսպես ասած հայտնվել մեր սահմանում, ես կարծում եմ դա եւս նոր քննարկման հիմք կարող է ծառայել, բայց թե ոնց ինչպես արդեն ընթացքը փոխրի։ Իսկ փոխանակեն քաղաքացիներին։ Դե որ կանով է մոտ այդ ժամանակը, որ կարողանանք այդ շատը նշեցիք ընտանիքների այցելություններ, իսկ դրա մեջ տեղավորվում այդ մարդասիրական քայլերի մեջ կոնկրետ ում փոխանակումը։ Նայեք, խնդիրն այն է, խնդիրն այն է, թե ինչ է Ադրբեջանը պատկերացնում փոխանակում ասելով եւ որ դա մեզ համար ըստ էության անընդունելի է եւ մենք փորձում ենք մեր տարբերակը առաջ բերել եւ դա փաստարկել։ Ու նաեւ մեկ այլ հարց է, անկեղծ ասեմ, թե Ադրբեջանը այրից ստանձած պարտավորությունը մինչեւ որ գիծը կարողանա իրականացնել։ Այլ բան է, որ ընդհանուր միջազգային, այսպես ասած, ազդեցության ներքո, խաղաղության կոչերի ներքո փորձում է նման հայտարարություններ անել, Ալիևն էլ խոսեց մարդասիրական քայլերի մասին, այլ բան է դրանց իրականացումը։ Եվ այդ առումով Ադրբեջանին փոքրինչ հուսալի կդժվարանամ համարել հաստատ, բայց կարծում եմ, որ ընդհանուր ճնշումների ներքո միգուցե փորձ հնարավորություն լինի ինչ-որ բանի հասնել։ Իսկ Կարեն Ղազարյանի պարագան մեղադրել էին նրան սպանության մեջ նույն ձևով, սակայն ոչ դիակ կար, ոչ սպանություն կար, ոչ մի նման բան ընդհանրապես չկար, ամբողջությամբ շինծու մեղադրանք էր, եւ արդեն հարցը այն է, թե ինչպես կհաջողվի, ինչ ֆորմատով կհաջողվի նրանց այդ պայմանավորվել Ղազարյանի վերադարձի շուրջ։ Այս պայդրությամբ մի հետ ես ճիշտ նախատեսություն չունեմ։ Խնդրեմ, Տիկին Հայրապետյան, ի վերջո բանակցությունների սեղանին ինչ է դրված, արդյոք Պանտյանը 3 սկզբունքների ու 6 տարերի շուրջ, թե նոր ինչ-որ փաստաթուղթ ներկայացնելու մշակելու սկիզբը։ Այս պայդրությամբ որևէ նոր փաստաթուղթ չի մշակվում եւ չի խոսվում, ասեմ ձեզ, գլխավոր խոսակցությունը եւ այն օրակարգը, որ ունենք մենք և որը փորձում ենք առաջ մղել և անում ենք բանակցային գործընթացում, դա համապատասխան մթնոլորտի ստեղծումն է, ինչու, որովհետև անկեղծ եկեք հասկանանք, որ ցանկացած փաթեթ, որը առաջարկվի, դա չի աշխատելու նման ատելության քարոզի, նման ճշնամանքի քարոզի պայմաններում, ուղղակի անհնարին է։ Եթե խոսում ենք խաղաղ փոխզիջումային լուծման մասին եւ Ադրբեջանը ընդհանրապես պատրաստ չէ որևէ քայլ ձեռնարկել, ապա մնացած խոսակցությունները անիմաստ են։ Ինչու պետք է շարունակ Հայաստանը դիտարկվի կողմ, որը պատրաստ է փոխզիջ, նման բան չի կարող լինել։ Հայաստանը նոր կառավարությունը հստակ հայտարարել է, որ կխոսի փոխզիջումների մասին միայն այն դեպքում, եթե Ադրբեջանը բաց խոսակցություն բարի դրա հետ կապված։ Իսկ Ադրբեջանը նման բան չի անում, շարունակելով իր ռազմական ռետորաբանությունը։ Մենք բանակցային գործընթացում այս փուլում ունենք մեկ կարևոր խնդիր. Ստիպել Ադրբեջանին հարգել հրադադարի ռեժիմը, նվազեցնել զոհերի թիվը սահմանային սահմանին, դիպուկահարների կրակոցներ եւ այլն, թույլ չտալ Ադրբեջանին գնալ ռազմական ագրեսիայի եւ փորձել տարբեր մարդասիրական
քայլերի միջոցով փոքրինչ առողջացնել մթնոլորտը, այլ օրակարգ եւ բացի դրանից իհարկե Ղարաբաղի վերադարձը բանակցային սեղան, այլ օրակարգ այս պարագայում մենք չենք հետապնդում, մենք նպատակ չունենք։ Իսկ ինչ վերաբերվում է փաստաթղթին եւ փաթեթներին, ապա պետք է նշեմ, որ բանակցային գործընթացի լուծումը որոշակի տրամաբանություն մշտապես ունեցել է, սակայն այս պահեդրությամբ դա այնքան չի քննարկվում, որքան մթնոլորտի առողջացումը։ Ես չեմ կարծում գործընթացը կգնա փակուղի, բայց ուզում եմ այս հարցի հետ կապված փոքրինչ այլ մեկնաբանություն անել, մեկնաբանելով Ադրբեջանի ներսից։ Երբ որ վերջացավ Ալիև Փաշինյան հանդիպումը, Ադրբեջանի ընդդիմադիր ճամբարից, ավելի ազգայնական ճամբարից եղան մեկնաբանություններ, որ Ալիևը ձախողում է բանակցային գործընթացը, որովհետև կարծեմ Ալիևը հայտարարել, որ մեկնարկեց բանակցային գործընթացը, ընդ որում հեգնանքով նշում են, Ալիևը դրա մասին ասում է բանակցային գործընթացի 16-րդ տարում, այսինքն ինչի է նա հասել այս տարիներին, եւ նշան, որ ապրիլի 6 ցին նախատեսվում էր ցույց Ղարաբաղ, որտեղ շոշափել են Ղարաբաղյան հարցը։ Իշխանությունները չեն արտոնել այդ ցույցը, եւ այդ ցույցը տեղափոխվել է ապրիլի 20-ին։ Եվ այդ ընդհանուր ճշմարտ ներքո նույն ապրիլյան պատերազմի հետ կապված Ալիևի ելույթի մի հատվածը նվիրված էր իրենց ընդդիմադիր դաշտին, այսպես ասած, հարվածելուն, որտեղ այդ ազգայնական խմբերը ժողջակատ մուսավատ մեղադրում են 90-ականներին հողերը հանձնելու մեջ։ Այստեղ նաեւ ընդունեք այս կոչերը ոչ միայն մեզ ամարտակին լսարանն ուղված, սա նաև ներքին իրենց խնդիրների մասին է փաստում, որովհետև ասում եմ, եթե Փաշինյանը բաց տեքստով ասում է, ես պատրաստ եմ խոսել քո ժողովրդի հետ, ես պատրաստ եմ խոսել իմ ժողովրդի հետ խաղաղության մասին, իսկ Ալիևը դրան, այսպես ասած, արձագանքում է պատերազմական կոչերով, ուրեմն չկա այն համակարգը, որը ինքը ստեղծել է, այդտեղ չկա խաղաղության մասին խոսքեր անգամ, բառապաշար անգամ, եւ դա շատ բարդ իրավիճակ է ստեղծում իր համար, որովհետեւ ներքին որոշակի ուժեր փորձում են այդ ամենը օգտագործել իր իշխանության դեմ, իսկ Ղարաբաղյան քարտը մշտապես 90-ականներից սկսած շահարկվել է Ադրբեջանի ներքաղաքական դաշտում։ Այս պահետարությունները դիտարկեք նաեւ ներքին որոշակի խնդիրների, այսպես ասած, ցուցիչ։ Այդպես շուտին գործական կարուսներին աշխատանքներ տալու կառավարության կողմից եւ կոլանի բարձրությունների հետ կապված նախադեպային միջոցներն արդյոք ցանկալի օգտագործել։ Դրա մասին խոսվում է, սակայն եկեք ընդունենք իրականում, որ աշխարհը շատ բազմազան է եւ ինչ որտեղ հաստատ ոչ արդար, ուստի տարբեր նախադեպերի օգտագործումը բնականաբար անհրաժեշտ է եւ պետք է, բայց նաեւ պետք է հասկանալ, որ յուրաքանչյուր հակամարտություն ունի իր յուրահատկությունները եւ աշխարհը հակված է դա հենց այդպես էլ ընկալելու։ Ոստի չգիտեմ թե որքանով ինձ ձևով, ինչ վերաբերում է Սփյուռքի լոբիստական կառույցներին, ապա ես կարծում եմ, որ իրենք ունեն իրենց ներքին, այսպես ասած, կուրացիան, համակարգումը, թե որքանով է կառավարությունը ինչ որ ձևով միջամտում, ես դրան տեղյակ չեմ, բայց ես կարծում եմ հետագայում Սփյուռքի հարցերով հատուկ ներկայացության ստեղծումը եւս կնպաստի այդ աշխատանքներին ավելի համակարգված բնույթ հաղորդելու։ Գլխավոր ճշնամին են հայկական լոբին, մեր գլխավոր ճշնամինը 2012-ին այդպես Twitter-ի շարք էր գնում, եւ այդ պայմաններում ես մի բան կարող եմ նշել, որ վերջին ամիսներին իսկապես Ալիևը խուսափում է հայերին ուղված, ուղակի ուղված ճշնամանքի խոսքերից։ Դա ես կարող եմ հստակ նշել, մնացել է ուղակի ռազմական ռետորաբանության, այս ռազմական սպառնելիքների այդ բառապաշարի մեջ, բայց բուն ազգին ուղված ճշնամանքի խոսքերից փորձում է խուսափել, եւ կարծում եմ դա հասկանալի է, որովհետեւ ըստ է, որ դա նաեւ գործիք, ինչ որտեղ գործիք, ուղղակի մենք կարողացել ենք դրա միջոցով ապացուցել, որ մենք այստեղ էգզիստենցիալ խնդիր ունենք, որովհետև եթե մի վարկյան ինչ որ ձևով զիջման գնանք, դա միանգամից ուղղվելու այնտեղ ապրող հայության, ուղղակի գոյության խնդիրն է, խնդիրը դա է, հասկանում եք։ Այդ առումով մենք կարողանում ենք նաև բացատրել մեր դիրքորոշումը մեր միջազգային գործընկերներին։ Բարևոտ։
Արդյոք օրակարգից դուրս են մղված կամ մասնակիորեն դուրս են մղված Վիեննայի Սանկտպետերբուրգի պայմանագրին։ Ես կարծում եմ ոչ, դրանք դուրս չեն մղված, բայց դրանց հետ կապված մի մեկնաբանություն եմ ուզում անել, չգիտեմ որքանով եք ծանոթ այդ պայմանավորվածությունների բուն տեքստին և ընդհանուր դրույթներին, այդ պայմանավորվածությունները մի քանի կոմպոնենտներ ունեն։ Դրանցից հատուկենտը Ադրբեջանը ըստ էության պատրաստ է եղել ընդունել, բաց թողելով այն մնացած կարևորները, ու նաև այդ միջոցով փորձեր կարող է անել դա ներկայացնել որպես ամբողջական փաթեթին ցույց։ Սա շատ նուրբ գիծ է եւ պետք է դիվանագիտության մեջ այդ առումով զգուշավոր լինել, որպեսզի այնպես չստացվի, որ ինքը մեկ ոչ այնքան կարևոր դրույթ օրինական ոչ, այսինքն էական առումով ընդունի, փորձելով դա ներկայացնել, որ ինքը ամբողջը ընդունել է, ամբողջը նա չի պատրաստ չէ ընդունել, բայց Վիեննան ու Սանկտպետերբուրգը իմ ասած այդ փոխվստահության մտնոլորտի այդ առողջացման կոմպոնենտներից մեկն է։ Ինչպես նախարարն է նշել, փորձում ենք քայլ առ քայլ գնալ, այսինքն եթե այս պահին Դուշանբեն է պատրաստ հարգել, գնում ենք Դուշանբեին, հետո պատրաստ կլինի ավելի քայլի, կխոսենք ավելի ի մասին։ Քայլ առ քայլ փորձում ենք այդ մտնոլորտը առողջացնել, սրան է ուղված, բայց որևէ հրաժարում չի եղել եւ այս հայտարարության մեջ կամ այն հայտարարության մեջ դրա նշումը կամ չնշումը դրա մասին չի խոսում, կներեք, բայց դա փոքրինչ մանիպուլյատիվ է։ Ուղղակի կա բանակցային գործընթաց, կան որոշակի քննարկվող հարցեր եւ հարցային է թե որ պահին որ դրույթը դու կարող ես առաջ մղել եւ այսպես ասած ստիպել Ադրբեջանին ընդունել։ Չգիտեմ, ես շատ ուրախ կլինեմ, որ մենք հասնենք այդ մտնոլորտի առողջացման այն փուլին, երբ Ադրբեջանը պատրաստ կլինի ամբողջապես ընդունել այդ պայմանավորվածությունները։ Տեսակետ կա ներողություն, էլի շատ ներողություն։ Տեսակետ կա հենց ասուլիսների ընթացքում բանախոսներն են նշել, որ այս հանդիպումը կարծես թե Ալիևի համար 2016-ը մարսելու քայլ էր, որը որ նրա մոտ հաջողվեց։ Ես կխուսափեմ մեկնաբանել, որտեղ տարբեր պաշտպանության նախարարության գործիչներ խոսում են, որ ինչ որ պահի իրենք այսպես ասած կվերադարձնեն այս դիրքերը, բայց ես նման բան չեմ կարծում, մարսելու խնդիր էլ չկա, կա մի կարևոր խնդիր բանակցային գործում։ Երկխոսության մեջ այս ձևակերպումը տանք դրված, որպեսզի հնարավորինս բերենք Բաքվին կառուցողական դաշտ այնքանով, որքանով այս փուլում հնարավոր է, որտեղ եկեք հասկանանք, որ Ադրբեջանը իսկապես տարիներով պատրաստվել է պատերազմի եւ շարունակում է պատրաստվել պատերազմի, ասել, որ ռազմական լուծումը դուրս է երկել օրակարգից, ուղղակի անիմաստ միամտություն է, նման բան գոյություն չունի։ Իսկ թարիշների դեզգիների, ինչպես նաեւ ապրաշոնյան հրակազմի Աբշերոնյան հրակազմը ոչ մուսուլման են, բնակիչների գործում ինչպես կարող են։ Իրենք մուսուլման են, իրենք շիա մուսուլմաններ են, ուղղակի ունեն ավելի իրանական ծագում։ Ես այս փուլում ուղղակի ինչպես պետք է օգտագործենք, միջամտելով Ադրբեջանի ներքին հարցերին, Ադրբեջանի ներքին հարցերին միջամտելու կարիք էլ կարծում եմ չկա, այն առումով, որ Հայաստանի զարգացումները հավատացեք, չեմ ասում որպես, այսպես ասած, իշխանական պատգամավոր, ասում եմ որպես մասնագետ, որ հետևել է գործընթացներին, այս վերջին զարգացումները իսկապես լուրջ որոշակի տեղաշարժեր են առաջացնում Ադրբեջանի ներքաղաքական դաշտում, եւ ես կարող եմ կանխատեսել, որ առաջիկայում դրանք ավելի ցցուն դրսևորումներ կստանան եւ հաստատ նկատելի կլինեն։ Այս պահում դրանք պահին ավելի լատենտ են, ավելի, այսպես ասած, խառնարանում են գտնվում, բայց դրանք դրսևորումներ ստանալու են միանշանակ։